Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սակի սաբաց լուսամուստերն է, բարի երեկո, ծանոթացեք այս հատվա թեմային։ Մի քանի վարկյանից կսկսվի մեր նոր թողարկումը, բայց մինչ այդ հիշեցնում եմ, որ դուք էլ կարող եք դառնալ մեր թիմի մի մաս, եթե ապրում եք արտերկրում։ Սեղմելով Join կոճակը կարող եք դառնալ ալիքի հովանավորը, մեզ օգնելով շարունակել աշխատել։ Իսկ հիմա բարի դիտում, սկսեցինք։ Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Pamper Me Pretty Med Spa. Խնամված լինելու հարցում ժամանակակից միջոցները գալիս են օգնության. Botox, filler, մազահեռացում, PRP եւ խնամքի այլ ծառայություններ։ Նորագույն բոլոր սարքավորումներն ու որակավորումները ունեցող մասնակիցները կօգնեն հասնելու ցանկալի արդյունքի։ Pamper Me Pretty Med Spa. Հաղորդման գործընկերն է MX Motors-ը։ Նոր մեքենան պիտի հաճույք լինի, բայց հաճույքի հետևից ընկնել պետք չէ։ Պարզապես ցանկացեք եւ ձեր փոխարեն դա MX Motors-ում իրականացնեն։ Զանգահարեք 877 818 8777 եւ վերջ։ MX Motors, good vibes all the way։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Beauty Fabric-ի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող եի թվարկել Beauty Fabric-ի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ Beauty Fabric-ում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Beauty Fabric գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։ 2013 թվականին Իրինան ու Շուրան ստեղծեցին իրենց ընտանիքն ու հաթերքում Շուրայի պապական տանը, զույգը իրար թևութիկուն կանգնելով սկսեց ամեն ինչ զրոյից։ 2020 թվականին Արցախյան պատերազմի ժամանակ Շուրան վիրավորում ստացավ, սակայն դա նրան չխանգարեց ու վերջինս մինչև վերջ մնաց Մարտի դաշտում պայքարելով հայրենի հողի համար։ 2023 թվականին ընտանիքը ստիպված եղավ լքել հարազատ հողն ու հաստատվեց Աբովյան քաղաքում, որտեղ առանց աշխատանք մեծ դժվարությամբ մեծացնում է 3 երեխաներին եւ անցած ճանապարհի մասին այսօր եկել է պատմելու Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Ճամփորդ Շուրան, կիսաբաց լուսամուտներից ներս։ Շուրա Հայրապետյանն է մեր տաղավարում, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք, խնդրեմ շուտ։ Դուք կարծես ինչ արել, ինչ չեք արել, արել եք հաթերքում։ Այնտեղ ծնվել եք, այնտեղ մեծացել եք, այնտեղ էլ որոշել եք ընտանիք կազմել։ Եթե ընտանիքից էլ սկսեմ, երբ ինչ պայմաններում եք Իրինային ընտրել։ Ես 2009 թվականից Ռուսաստանից եկա, գնացի Մարտակերտի շրջան ինտերնատ 5-րդ պաշտպանականում 49971 զորամասում ծառայության գնացի իմ ժամկետային վախտով 11 թվին բրծա գնացի էլի Ռուսաստան մի տարի աշխատա տարի կես եկա էլի հաթերք մեր գյուղը պապական տունս այդի հաթերքի տատին էր մնացել պապիս մահացել էր պապասեր ընդե մոտը տատի մոտ Տատին առաջարկեց, ասեց մեր գյուղից մի հատ աղջիկ ուզի, փսակվենք, մնացեք ստե։ Փսակվենք։ Հո, փսակվի, էլի ասինքս։ Փսակվե, մնաստե, օջախը շենացրու։ Դա տատիկի ցանկությունն է եղել փաստորեն։ Հա։ Ասամ տատի ջան, ոնց ասես, էլի։ Հաստատ տենց այնն է։ Այսինքն տատիկի խոսքը ձեզ համար այդքան ուժ ու հարգանք է ունեցել, հա՞։ Շատ։ Շատ։ Չերեշչուր, կարող եմ ծնողս ինձ մի բան ասել, ես չլսեի, օրինակ, չէ, բայց տատին ասել հաստատ մի ուրիշ կարգ է, էլի։ Ինչի ուներ տատիկը ձեզ մոտ այդ հարգանքը, որտեղից էր, այսինքն։ Տատին առաջինը մենք շատ մոտի հարաբերություն ունենք եղել տատի հետ։ Տատին ինձ շատ է եղել սիրելուց թորների մեջ։ Պրոստը ասելուց չի եղել։ Իմ հետ ամեն ինչ կիսվել է, ես որ փսակվել եմ, Իրանց երկու հարկանի տուն ա եղել, պապիին ավտո ա եղել Հայաթում, ասա էսի բոլորը քեզի։ Ուբշեմ 13 թվին փսակվեցինք Իրանի հետ։ Տատիկներ ընտրել աղջկան։
Տատիկը գիտես, գիտեք ոնց էր ընտրե։ Ես տատիկին ասի աչքիս տակ սենց մի հատ աղջիկ կա, ասի հեսա ուղարկելու եմ, մեկ իր զրույց անես հետը, նորինձիկ ասես, էլ ինչ կա չկա տաճան։ Ասեց լավ կինի, թո ես ինչ օր, ես ինչ ժամ ենք եմ մերտոն։ Իրինային զանգում եմ, իրիկունը խոսում ենք, ամեն իրիկուն, երկրորդ հարկից սենյակ ունե, էլ ինձի ասես։ Այսքան շփվում էիք դուք Իրինայի հետ։ Հա նոր-նոր ենք շփվում։ Ասի Իրին, ասեն, տատին սենց բանը ասել, ուզում ա քեզի տենա մի քիչ զրույց անի, ինքը մենակ ալի տանը, պապան գործի ա, ես գործի եմ գնալու, դու կգաս տատու հետ զրույց կանես, էլի։ Ասում ա ամաչում եմ, ասում եմ մի ամաչի գնա տատու հետ։ Ուշում, տատին հետ դոլմա մոլմա էր եփե, Իրինան եկավ, նստին հաց կերան զրույց արին, ուշում, Իրիկուն եկա, տատին եկավ սենյակս։ Ինչ եզրակացությամբ։ Եկավ կողս նստեց, հելա տեղերից շորերս հակա, ասի տատի մի ոպես պասի, շորերս հակեմ, կողըտ նստեմ, նստի ասեց, ուրիշ ոչ մի տե չգնաս, տուն նելա քունը, ավտուն նելա քունը, իշկան ու ներսված փող ունեմ, քունը դա իմ սրտովա, հեսի ասի տատի ճան, թոմի ուրե եթե կու սրտովա, մի հատ ժամանակ դու ինձի, ես նոր եմ սկսել շփվել էլի այդ աղջիկա հետ։ Աղբեր ունի, հեր ունի, մեր ունի էլի, հլե ոչ մեկի չեմ տեսել։ Պրոստը աչքիս տակով գնացել եմ գյուղում միտե աշխատել շինարությունում։ Ինքը եկել էր այդ աղջիկա տունը, դե աչքի նկատել է ուղղակի իրեն։ Այդ իր անգերուին ասում եմ, կարաս եկուցել կանչես, համար վեկալես, ինձի տաս կամ ասես օրինակ էս տղուն դու դուր ես եկե, ուշում գալիս ա տենց պատմում ա, այս աղջիկը գնում ա իրանց տուն, որ Հայրապետյան Յուրայի թորը, մամ, իրա տնեցիկին ասում ա, ուզում ա այս տղեն ինձի, իրա մամայի հետ ա զրույցը, իմ զոնքաչի հետ ա, էլի, ասինքս, միջև զոնքաչ դառնալ, էլի։ Իսկ Հայրապետյան Յուրա անուն ազգանունը պատեր ծակում գյուղում։ Շատ ուժեղ, շատ են կարգեր ծակում, որ կարողա չես տան իր անունով։ Ինչով էր այդ պայմանավորված, ինչ արժանիքների համար էր նկատի ունեմ այդ մարդի, պապիս, այո, պապիս եթիմա մեծաց է, ու սենց ասեմ, ինքը շատ տարիների ընթացքում իր հորողբերն է պահ է, այդ տունը իր հորողբերն է իրան օգնել սարքել է, ու խոսքի տարիների ընթացքում ինքը իրանով շատ հարուստ մարդ է եղել, շատ, օրինակ ինքը պապիրոս ծխելուց չի եղել, ինքը ճանչ պահելուց է եղել, անասուն պահելուց է եղել, ամեն ինչ էլի, օրինակ որ ինքը գնացել է, մենակ գյուղում մենակ 01 էր եղել է, 79 թվին, թե 82 թվին մեզի եղել է իրան, երրորդ ավտոն գյուղում, որ իրան եղել է, ինքը յետիմ տեղով այդքանը ստեղծել է։ Այսինքն պարզապես կարողության պատճառով է, որ անունը իրան ոչ մեկ չի պապին, ոչ մեկ չի օգնել, ինքը մենակ ստեղծել է, իր հորողբերը տարածքը տվել է տան տեղը, ինքը սարքել այդ տունը ու սկսել ինքը ապրել է։ Այսինքն աշխատասիրության, ջանասիրության շնորհիվ կարողացել է հասնել բավականին լավ արդյունքների և միևնույն ժամանակ հարգանքի արժանացել։ Այո, հասկանալի։ Ինքը իրանով ստեղծել է, ինքը իրանով հարուստացել է, ինքը դաժե որ էս ավտոն իմ երեխեքին տեղը հանել է, այդ ավտոյով է, ինքը այն վաղ 2006 թվին 12,000 դոլար փողը տվել, այդ ավտոն առել է։ Պապիկը։ Հա, իրան հոպարը առաջարկել է, եկել է Ուկրաինայից, ասել է, պապ ջան, ես 3,000 դոլարը վեկալ, ավտո ասել է, չէ, ես սենց պետք է անեմ իմ քրտնքով։ Այսինքն մինչև վերջ նույնիսկ չի ընդունել որևէ մեկի օգնությունը, այդ թվում նաև իր զավակների ու մտքյան։ Ոչ մեկի, ինքը իրանով։ Ու ամբողջ ունեցվածքը ոնց հասկանում եմ, թողել է տատին, ով էլ ձեզ է ժառանգել հետո։ Հա, դե տատին ասես տունը գցեմ քու վրա, ասի տատ ջան, չէ, էդի չէ, բայց մնացածը համաձայն եմ, էլի 4 երեխա ունես, իրաց ցավը տանեմ, ով էլ գաստե, ես հաստատ հարգելու եմ ոնց ուզես, քու սրտով։ Խոզել եմ մորթելու, գառել եմ մորթելու, ինչ ուզես անելու եմ, էլի։ Ոբշեմ, ցակվեցի Սարայի տակը մի շապատից հետո տատին մի հատ սեղան գցեց, գառ մորթեցինք, խոզ մորթեցինք, Իրինայի ծնողներին կանչեցինք, ու բարեկամներին, հարսանիքի տիպի էլի։ Այսինքն հարսանիք չէ կարել։ Մեր հայաթում, այնքան մեծ հայաթ է եղել, որ պետք էլ չէ էլի եղել մենք,
ռեստորան վեկալ էին կամ ինչ, խոսքի մենք իր բարեկամներով, մեր բարեկամներով տենց փսակվեցինք, այդ տանը ստեղծել եմ 4 զավակ, ինչքան տատիին եղե, այդքան էլ ինձ ունեմ, հավասար, նույն թվերին երեխեքս ծնվել են, առաջինը մեծը Կոլյան է, իմ հորը անունը Կոլյա է, իմ տղեզ ծնվել է ապրիլի 12-ին, ձեր կասմանավցիկի, իմ պապաս է ծնվել է մարտի 1-ին, երկրորդ աղջիկս Մանեն Հայրապետյան, 5 տարեկան, երրորդ աղջիկս Հայրապետյան Ներսես, հորողբորս անունն է Հալալ, 4-րդ աղջիկս Միլենա, 2 տարեկան կեսական է. Ես ուզում եմ այստեղ հրավիրել նաև ձեր կնոջը, շատ ուրախ եմ, Իրինա Կարապետյանին, ով շատ է կապվել նաև տատիկի հետ, ով տուն հրավիրել էր նրան տոլմա ուտելու։ Եկեք տեսնենք պատմության շարունակությունը ինչպիսին է եղել Իրինայի համար, դիմավորեք։ Բարի երեկո։ Ասում են դուք շատ կապված եք եղել տատիկի հետ, ու վերջին տարիներին մանավանդ առողջական խնդիրներ ունեցող տատիկի խնամքը ձեր ուսերին է եղել, և տատիկի այն աշխարհ գնալուց հետո ձեզ մոտ լուրջ հոգեբանական խնդիրներ են սկսվել, կլուսավորեք մեզ ինչ է եղել, ինչու այս, այդ ինչ կապվածություն էր, ինքը վախել է, թույլ կտաք չէ, ես կուզեմ իրեն էլ լսել իհարկե, ես յուրամ լավ պահալում լիվ, ինքը վար մահացալա, ինքը ինձ, ունցած եմ, շատ է ազդալ ինձ ր է, ուրան ինքը իմ կշտես համ մահացալ, ձենա տվալ, կյացամ ձերքան պրալա ձերքաս մահացալա, ու ես շատ պիս վախալ, ումլի ստրես ում տարալ։ Երբև է ձեր ներկայությամբ չի եղել մահ, այսքն դուք չեի, պատրաստ չեիք դրան։ Չէ, ես տես աշչում լի, հունցը մարդ հունց ա մահանում, բայց հետ ժամանակ ուրյան տեղալում լի, ինքի հունց մահացավ, դրա հետի ես վախալում, շատ պիս վախըմ ստացալ։ Ինչ Հայաստան Արցախ տենցտեղ չեղե, որ ես չտանեմ իրան, հիվանդանոց, վախ երկաղողի մոտ, վախ երկաղող լի ասինքս, նայողի մոտ, տենց մի տարի ես չարչարվել եմ, կշերցիրեք, նորմալ մասնագետի մոտ էլ եք տարել, թե մենակ վախտաղողի ենք տարել, ամ ով շի անալիզներ էլ ենք տվեր, ռենգեններ էլ ենք արել, Իզմիրյան հիվանդանոցում էլ ենք բանարել։ Ենթադրում եմ, որ հետազոտվել է մեր Իրինան, ընդեղ ասել են ամենի ճառողջա, գնացել եք, ես մեկին ոնց որ մտացել եք, որ ինքն էլ դելի գանգատուն է, գնացել եք մեկ այլ բժշկի մոտ։ Այո։ Ահա, նա էլ ասել առողջա, հոգեբան են առաջարկել, հոգեբանին դիմել եք, ինչ ասե։ Հոգեբանը ձեզ դեղ է նշանակել։ Ինձ իչ է, մեր ասի։ Բայց հաստատ հոգեբանայր է։ Հոգեբուժ է իրավում, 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 Իրնա, ինսկ ամենա սարսապելի բանը այդ մավան հետ կավված, որ դուք ներկա եղաք, ինչն էր ձեր համար։ Դե ամենավատ բանը վարտեսա ինքի հունց մահացավ, ուրան հոգին հուստուսեք ուրի։ Գիտեք ինչ եմ ես հարցե տալի, առհասարակ նման իրավիճակների նականատես Իս դրա ինչից եք վախեզիլ, ենթադրենք ձայներ հանում։ Հա, ձերս, որ բրնեց, էդ հասկացա, հիմա, էդ պահա անցելա, չէ,
Հետո ինչից եք վախեցել այ հետագայում։ Այդ որ ձեռս բռնելա, էլ արդեն ինքը քարնուման քարացած էր, տենց վախեցել եմ։ Դու ինքդ քեզ չի ասում, որ ես վախեցել եմ։ Դու ինքդ քեզ փորձեր տիրապետել, կառավարել, որ տենց լինում, ասես։ Վարդանյան ջան, այդ այդքան հեշտ process չի, հոգե տրավմատիկ երևույթի ամեն դեպքում ինքը։ Ասում եմ, ես չեմ կարող տեղերից ելնեմ, ստեղը ցածավում, ընդեղը ցածավում։ Արդեն հոգեսոմատիկա աշխատել, այդ պարզա, ուղղակի հետաքրքիր պաշտպանական ֆունկցիայի է դիմել, ըստ էության պաշտպանելով հոգեկան այդ բոլոր տառապանքները, մարմինն է սկսել դրա դեմ պայքարել, եւ դա է պատճառը եղել, որ դու գնացել եք տարբեր բժիշկների մոտ, կարծելով թե հիվանդ է, բայց իրականում այդտեղ սոմատիկ գանգատ որպես այդպեսին չի էլ հայտնաբերվում, միայն հոգեթերապևտիկ աշխատանք է նման դեպքում պարտադիր անհրաժեշտ լինում, որպեսզի կարողանա ինքը աստիճանաբար այդ ապրումներից դուրս գա եւ կարողանա այդ իրավիճակի նկատմամբ վերաբերել։ Եկանք Իզմիրյան, մամասը Շուրան, Իզմիրյան, Իզմիրյան, Երևան։ Յամերինգյա, այդ մի հատ էլ լավ աղջիկ կար, այդ բժիշկս լի եւ բացատրեց, ասեց Իրինա ջան, եթե դու հիվանդինիս, այդ երեխեքը չես կարա ունենաս։ Եթե դու հիվանդ ես, չես կարա քո ոտով քայլես գազ հիվանդանոց մեր մոտ։ Քո անալիզները հայերեն եմ թարթմանել, սախ, որ դու կարթաս, իմանաս, որ դու առողջ ես, այդ դու հոգեպես ես հիվանդ, մարմնով չես հիվանդ, հոգեպես, ինքդ քեզ դու բուժիր։ Էլ այդ աղջկա խոսքը ինձ օգուտ տվեց, էլի անընդհատ ես իմացա, որ արդեն ես հիվանդ չեմ։ Հասկացաք ինչ է կատարում։ Ձեզ բժիշկը խորհուրդ է տվել ինքները ձեզ բուժել։ Հա, հա։ Ինքը ինձ իմ անալիզերի պատասխանս, իմ այամերս, սաղ հայերեն։ Ինֆորմացիա է ուղակի հաղորդվել պարոն Մուրադյան, ինքը հասկացել է, որ ինքը մարմնով հիվանդ չէ, ինչ որ կատարվում էր հոգեկան process-ներն են։ Բայց դրանից հետո մենք գնացել ենք մի հատ վախ մեր կողքի գյուղում էր, բան, Մարտակերտի շրջան Կարմիրևան էր մնում, Հասմիկ էր անունը։ Ինձ լսելով իրան, որ ինքը կարում է այդ օգնի, օրինակ ինքը վախահանում, օրինակ բախտանայում, գնացինք իրա մոտ, ասես պետք է երկու անգամ գաք, ասի պետք է 5 անգամ գանք, էլի մի անգամով չէր կարողանում բռներ, չէր ստալ, որ գնացի մի անգամ բռնում էր, երկրորդ անգամ փողում էր, ես դրանցալչում այդ Հասմիկին հիշքան վար այդ բժիշկին խորհուրդնենում, ես երկալանում, դուք շատ ավելի ճիշտ եք, այ Լինա ջան, որովհետև տեսեք, մեզ թվում է այդ երևույթը վախեցել ենք, ու դրանից հետո այդ երևույթները, որ ձեզ մոտ կա, այդ մտքերը, տագնապները, դրա հետևանք են, ավելի շատ այստեղ դուք նույնականացրել եք նաև ձեր հոգեվիճակը տատիկի, ու դրանից հետո առաջացել է նաև ձեզ մոտ վախ, որ ձեզ հետ էլ ինչ որ վատ բան պատահի։ Եվ հիմնական հիմքը վախի դա է եղել, այսինքն ձեր այդ հոգեվիճակի հիմքում ընկած է այն, որ ձեզ էլ է որովհետև վտանգ սպառնում, հետաբար մարմինը սկսել է պաշտպանվել ձեր փոխարեն։ Ինչքան ժամանակ հետո սթափվեցի հոգեբաներին, էլի խոսքս ուղեմ, շատ կարևոր բան է ասում, նայեք մարդու հոգեվիճակի հետ կապված, ասենքի անձնավորությունը չի ընդունում բժշկությունը, չի ընդունում հոգեբանական ծառայությունը, չի ընդունում հոգեբուժական ծառայությունը, ասում է ես գնացի բախտագուշակի մոտ, բախտ չափողի մոտ, թուղթու գիրանողի մոտ, չգիտեմ, չէ թուղթ, հիմա եկեք, չէ դուրս, այսինքն արտաբժշկական օգնություն է խնդրել, հիմա բացատրենք, որպեսի հերոստադիտողն էլ հասկանա, թե ինչպես է լինում, որ այս ժողովուրդը իմ կարծիքով խապնվում է հենց այս ծառայություններին։ Եվ բացի խապնվելը, լինում են շատ դեպքեր, որ օգտվում են այդ ծառայությունից եւ ավելի վատ վիճակում է հայտնվում։ Հիվանդը, ես այդ բաներին հավատացալ չում, ու անդադ աստծոյի հետ էլ մլա եկեղեցի էլ մքացալ, հալի, ոնց ասեմ, լի աստված ինձ փրկալա, այդ ամեն ինչա, ես իմ 4 խոհաս մենք կարում, ես ինքնուրույն պահեմ, լի այն վխտեմ մաման ինձ շատ քյոմագին է լիսալալ։ Ես կարծում եմ այդ բժշկի խոսքերը ձեզ ինքնա մոտիվացրվել է ուղակի, դուք հասկացել եք, որ անելիք ունեք, և սկսել եք իրավիճակներին այլ կերպ նայել, դուրս եք եկել կարծես այդ հիվանդի կերպարից, սկսել եք ավելի այսպես ակտիվանալ և ինչ-որ չափով հետ է մղվել այդ հուզական վիճակը։ Ընտանիքի պատմությանը, խնդիրներին և արդեն հաջողություններին մենք ձեր կանրադառնանք դադարից հետո։
Սեղմեք join կոճակը եւ օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ։ Մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Ֆաբրիկն արվեստանոց է։ Գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Բյութի ֆաբրիկում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Բյութի ֆաբրիկ։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Սա երկրից իր մեկ թոք շոուն է, Շուրան կնոջ Իրինայի հետ այսօր մեր տաղավարում է, ընտանիքը Արցախից է, վերադառնում ենք ձեզ հիշեցնելով, որ եթե ցանկություն ունեք օգնելու նրանց, ապա այցելեք մեր պաշտոնական կայք, կատարեք առցանց նվիրատվություն ու վստահ եղեք, որ ձեր ուղարկած յուրաքանչյուր լուման ծառայելու է նպատակին, կիսաբաց լուսամուտներ կետքում մեր կայքը համացանցում։ Կամ պարզապես զանգահարեք համբագրություն +374 9349 33 17, հեռախոսահամարը հասանելի է Viber, WhatsApp և Telegram հավելվածներում։ Եկեք լսենք նաև Շուրա ձեր հայրիկին, Կոլա Հայրապետյանն է անդրադարձել ընտանիքի որպիսությանը, երբ նրանք բնակվում էին Հաթերքում։ Հաթերքում պայմանները սեփական տուն, ես մեր հայրական սեփական տուն ունենք, իրանք ապրում էին մեր տանը, իմ հորից մնացած տանն էին ապրում, դա պայմաններ ունեին, ոչ սեփական տուն, հայաց, ամեն ինչ ունեին, բաղճա ունեինք, Հաթերքում շատ լավ էին ապրում, շատ ընտիր, Շուրան նուբ ծառա մեր բանակին, աշխատասեր տղա էր, աշխատում էր, միջև 20 տիվը ծառա մեր բանը, քանակերի զորամասն, բայց այդ իրան ծորաբաժանումը գտնում էր մարզագետի Շիտյանի Հաթերքում, իրանք դե ունեին ռադիոկայան, իրանք են քանակերի
բանակերի զորամասից տեղափոխվեց մեր Ղարաբաղի բանակ, հետո տեղափոխվեց մեր զորամասը, Ատրկյուղում կար զորամաս, որը վսկում էր Մռով Սարից, Օմարի Լեռնաշխտայից միջև Եղնիկներ, հետ իրանք էին զգում, ինքը Պոստավիկ էր։ Ղարաբաղի բանակում լավ էին վարձատրում, վերջի տարիներին վատ չէին վարձատրում, 500-600 հազար փող էր ստանում։ Իրինան իր երեխեքով, ինչով պիտի զբաղվեր, ժենգյալով հացեր թխում, ես եմ, Իրինան 4 երեխա ուներ, պետական աշխատանքից էր աշխատում, բայց երեխեքով էր զբաղված, իրանց բաղճայով, իրանց տնով, իրանց ամեն ինչով։ Բասեն, դուք տնային տնտեսուհի եք եղել, իսկ դուք սահմանապահ։ Այո, ըստ հայրիկի խոսքի։ Այո, երբ եք դադարել Ռուսաստանի դաշնություն գնալ գալը արտաքին աշխատանքի։ 13 թվից հետո։ 13 թվին, էլի։ Այսինքն ամուսնանալուց հետո։ Ամուսնանալուց հետո չեմ գնացել։ Դա ձեր որոշումն է եղել, թե Իրինան այլևս համաձայն չի եղել բացակայելու ձեր։ Առաջինը Իրինան էլ չի համաձայն եղել, տատին էլ չի համաձայն եղել օրմիրը։ Ահա։ Ու տենց սկսել եմ մտածել ինչ անեմ, միջև սակվելուց հետո պապա հետ շինարարություն էի անում գյուղում, տներ էինք սարքում, հետո մտա բանակը, գնում էի 14 օր դիրքեր, 14 օր գալիս էի հայրիկիս հետ շինարարություն էինք անում, տներ էինք սարքում գյուղում, զրոյից, ելնում էր զրոյից, ելնում էր մեջի սաղ անում էինք, էլի օդի դու միջ պատկլուչ։ Երեխաների քանակը 4-ն է, 2 աղջիկ, 2 տղա ունի։ Այո։ Իսկ երեխաների քանակը էլի դուք եք որոշել կամ տատին, այսինքն որոշել եք, որ ոնց որ տատի են, հայրիկ են եղել, դենց էլ ձեր երեխաները դեն, թե ուղակի ստացվել է, թե… Չէ, դե երեխան աստծոտված բարիք է, ոնց բան անես, երեխան… Ես մտածել եմ սենց, էլի, տանը որ 4 երեխա է եղել, օրինակ, 2 տղա, 2 աղջիկ, էլի, ես չեմ մտածել, որ ինձ 4 լինի, ես ուզել եմ ինձ շատ լինի, այդ որ պայմաններում ես արդեն ապրում էի, լավ, հնարավորություն կար, որ երեխեքը պակաս չպտի ապրեն, ես ուզում եմ շատ։ Այսինքն շարունակելու եք երեխաներ ունենալ, եթե ամենը չպա։ Հիմա։ Չէ, ինձ ամենն ուզում եմ հասկանալ ժամանակին շարունակելու եք, եթե չլինեին այս խնդիրները։ Հա, նայեք, ինքը որ տատին պահելուց է եղել, այդ վաղ ինքը պատճառավոր է եղել, երեխով է եղել, բայց 4 ամսեկան երեխա կորցրել է ինքը։ Դրանից հետո, որ այդ վախը մախը պրծել է, էլի երեխա ունեցել ենք, էլի մնացած։ Մանեն ունեցել ենք այդ վախը։ Տատի ժամանակ մենակ Կոլյան ա եղել, նրանից հետո Մանեն ա եղել, աղջիկս, հետո Ներսեսը, հետո Միլենը։ 5 տարվա տարբերություն ա տվել, էլի, Մանեի ու Կոլյայի այդ պատճառների այդ Հարց հետևյալն է, վերջի երեխայից հետո եթե Ղարաբաղյան այս ամբողջ ողբերգությունը չլիներ, շարունակելու եք ապրել, էլի երեխաներ ունենա, թե որ պահից որոշեցիք, որ որոշել եք, որ դուք այդպես… Չէ, ես որոշել եմ, որ պետք է, եթե ես սենց ապրեմ Ղարաբաղ, ոնց ապրելուց եմ եղել, պետք է ինձ շատ երեխա լինի հաստատ։ Բայց դուք հիմա այդքան էլ լավ պայմաններում չեք ու երեխա ունենալը ձեզ համար խնդիր չի եղել։ Գիտեմ, որ կորցրել եք երեխային վերջին ընդամենը մի շաբաթ առաջ։ Հա։ Այսինքն նույնիսկ այս պայմաններում են նրանք ուզել շարունակել երեխա լույս աշխարհ բերելը։ Պատճառը ո՞րն է, որ կորցրել եք երեխային, գիտեք պատճառը։ Ինչ ժամանակահատված էր, ինչքան էր երեխայի… Դե արդեն մեծ էր, էլի։ Ինչքան։ Ամսեկանը կնշեք։ 3 էր։ 3 ամսեկան էր։ Ու պատճառը ի՞նչն էր։ Դե պաճառը ասմավար, բժիշտն ասմավար, պաճառը Իրինա ջան, դեղերը ժամանակին չես խմել։ Ինչ դեղերի մասին էր խոսքը։ Մղության ժամանակը լինի նշանակալ։ Ինչ։ Կհիշես անուն մի բան ինչ որ, ինչ ինչի համար չես հարցնում, ասենք դեղը նշակում ասես, բժիշտ ջան, այս ինչի համար է։ Ադե ես գյում հիշ դեղեր ալա, պրոստը երջում կարալի խմեմ։ Միգուցե դրանք վիտամիններ են եղել։ Չէ, հեմոգլոբինը իրա ցածր ա եղել այդ պահին։ Այդ հեմոգլոբինի դեղն ա եղել։ Արյան խնդիր է նշանակում եմ ունեցել։ Արյան։ Արյան խնդիր, իսկ մակարդելուց է խնդիր, որ ասեն Արյունը խիտ է, կամ չգիտեմ ինչ։ Ուղղակի Արյան պակասից։ Գիտեք, այստեղ մի քիչ այսպես ոչ լարժեք պատասխան ունենք, որովհետև մենք շատ-շատ դեպքերում հղիության, այո, անեմիա ունենում ենք, բայց ոչ բոլորում է ավարտ կորցնելով երեխան։ Այսինքն այստեղ նաև զուգահեռ կողքից պետք է հասկանալ, ուրիշ ինչ պատճառ կարող էր հանդես գալ, որ միանալով անեմիային, որտեղ մենք շատ ունենք հղիության անեմիկներ, ճիշտ է դեղ չխմելը դա շատ սխալ է սարել, բայց միևնույն ժամանակ պետք է փտրել նաև այլ պատճառներ։
Հայաստան ինչպես է ձեր ընտանիքը տեղափոխվել, ոնց հասկանում եմ, այստեղ եք արդեն դուք ճամփորդ դարձել, մինչև դա Հաթերքում շատ խաղաղ ու բավական երկար ապրել եք, ինչու սկսվեց ճանապարհորդությունը Հայաստանում? Դե պատերազմից հետո եկանք Հայաստան, լի, շատ լավ ընդունալում, շատ շնորհակալ ենք Հայաստանի ժողովրդին, թեկուզ մեր հարևաններան, ուրանք այդքան չունենալով, մեզ լավ կոմեգի նրալ, լուխճան շատ շնորհակալ ենք, հայաստանցիները մեզ լավ կոմեգի նրալ, թեկուզ մեր հարևանը, եկալ ենք վեջ ժարոնի գալալ այդ տանը, վեջ ղազանալալ, վեջ մի բան, լուխ կոմեգի նրալ, մեզ… Որտեղ է սկզբից ձեր ընտանիքը կարողացել… Հավանարինջ, Հավանարինջ… Եկալ ենք Հավանարինջ, ուրանց տուն ունեն լի, ընդեղ, հետո ուրանք… Ես էլ 4 երեխով, կինս, պապան մեր հետ։ Եկանք, դե տունը տեղ չկա էլի, եղբայրս է, իր ընտանիքով մայրիկս է։ Ասի, ոչ մեկը զրույց չանի։ Ես տուն եմ ճարելու, առանձնանալ, դուք, ես ձեր հետ եմ էլի, էլի իշկապ ունի։ Տեղ չկա էլի հիմա քնելու, ես իմ ընտանիքս կվեկալ եմ, կառանձնանամ, որ մեր աղբերների, մեր ծնողների մեջ զրույց չլինի։ Ոչ մեկը զրույց չանեք։ Ես եմ տանը փոքրը, ես կառանձնան։ Դու գնացինք, որ տուն ճարենք, տները արդեն են վիճակներ, որ արդեն մարդկանց շատ էր էլ, արդեն տեղ չկար, Աբովյան միատ տուն ճարենք, երտասարդական 18 շենքումը, 5-րդ հարկում, մի սենյակ, մի բալկոն, 150,000-ով։ Մի սենյակում դուք եք 4 երեխաները։ Ոչ իմ պանել էլ չի, լող ինչու, կրվատ հա, ամեն ինչ, լող ես ժողովորդն ալի կոմեգիրալ։ Որինակ, մտել եմ էտուն, ասում ամ մի քիչի չացրեք էլ, առաջուց ենց պտի ու միջև մտնել ես, ասում ամ դե էտա, չեմ կարա, իրեք ամսվա էլ պտի 10, 2 ամսվա պտի 10, մի ամսվա էլ դեպոզիտ, 450,000, ասում եմ նայք, հիմա կա ձեռս 150,000, ես ձեզ տամ, մի քանի օր համբերի են, 300,000 մնացածը կտամ։ Էդի տվեցինք, մտանք այդ տուն, ջրերի խնդիր կար այդ տանը, ես եմ բռնել, սա ջրերը փոխը, այդ 1000 ջրի շոչիկ դրե, պայքով դուշը սարքել, ակորատնի, լվացարան ջուր չի եղե, սարքել եմ, ես իմ լուսամուտ… Դա աշխատանք չէր, դրա համար չպիտի վճարվեի։ Դե ես իրանց ասի, օրինակ ասի, եթե վարձից դուրս է գալու, ես ես չեմ կարա, էլ ես պայմաններում ապրեմ։ Համաձայնեցին։ Հա, իրանք համաձայնվեցին, ես չեկերով շինանութից ինչ վեկալել եմ, օրինակ զամուկ եմ փոխե վեկալել եմ, պայքով ջրերն եմ փոխե վեկալել եմ, դուշն եմ փոխե, կրանտ եմ փոխե, օրինակ այդպես բաներ եմ արել։ Բայց ես այդ մի սենյականոց բնակարանում ուզում եմ հասկանալ, հնարավոր է կենցաղային պայմաններ ստեղծել 4 երեխայի հետ։ Գիտեք ոնց, որ նեղն ենք եղել էլի, նեղը, ասել ենք ինչ ուզում ալնի, թաքի կրիշ լինի։ Երեխեքը 3 սուսկա։ Բայց ինչու այդ պահին նեղն էիք, հետո գոնե քաղաք է, էլի շուրա։ Ինչ։ Ինչու գյուղ չընտրեցիք, ինչու քաղաք։ Գյուղում ես գնացել եմ Արձնի, որ իմ խոսքի ոնց ասեմ, տեղ չի եղել, մենակ պանսիոնատում է տեղ եղել։ Այդ պանսիոնատից է ասին, օրինակ ամսի ես ինչին դուրս են հանելու։ Օրինակ Սյունիքը, Տաուշը, Շիրակի դաշտավայրը, հող գնեիք, հա, որտեղ դուք սովոր եք, գյուղատնտեսական աշխատանքներից սովոր եք, դուք դրանով կարող եք որպես փեշակել ապահովել ձեր եկամուտն ունենայիք, դուք ինչու չընտրեցիք հող գնելը, օրինակի համար, Տաուշի մարզում օրինակ, հա, հողը գնեիք, տունը սարքեիք, ապրեիք, ամեն գյուղատնտեսությամբ զբաղվեիք, ինչու եկաք հենց քաղաք ու մայրաքաղաքի մոտ։ Ասեմ ինչու եկանք, առաջինը մենք, որ եկանք հասանք Ղարաբաղից վայք, ընդե միգրացիոնում գրանցվեցինք, մի հատ քշերն ենք հասել, մեզի մի հատ տղա դիմավորեց, տարավ իր աստուն այդ քշերը, դե գնացինք, մնացինք, առավոտը հելանք, որ ոնց ինչ, պապան ասեց գնանք Երևան մեր տուն, կորոշեք, ուր կուզեք կետակ, դե գնացինք ընդենդից որոշինք, որ մի հատ տուն ճարենք միջև, տունը ճարենք, բանարինք, դե էլ չէ, նես չէ էլի, որ ցանկություն չկա, որ գյուղում ապրեն, ես չեմ կարող, Լիշնի կվարտիրում իմ երեխա… Օրինակ Տաուշի մարզը շատ առումներով, Տիկին Արամյանը կհաստատի իմ ասածը, շատ առումներով նման է ինքը բնությունը Արցախի… Ես բան չունեմ ասել, նես չէ, որ դեմ է… Այդ կարոտն էլ ընդեղ կարող եք որոշակի չափով առնել, ինչի համար եմ ասում, մենք
առանց այդ է Հայաստանը դատարկվել է մարզերի ու սահմանի առումով, սահմանակից գյուղերի առումով, Արցախից եկածներ ձգտում են դեպի քաղաք, դեպի քաղաքի հարվարձաններ։ Պետք է որոշակի ծրագիր լինի, ինչ որ տրամաբանություն պետք է լինի, պետք է մարդիկ ուսումնասիրեն ընտանիքները եւ տեսնեն նպատակահարմարությունը, աշխարհագրական դիրքը, հնարավորությունները, սոցիալական աջակցությունը, երեխաների ապահովությունը, առողջապահությունը, եթե մենք չենք ուսումնասիրում այդ ընտանիքներն ու ընտանիքները ինքնուրույն են ստիպված լինում ընտրել տեղերը, չէ՞ որ այստեղ ինչ որ մի բան սխալ է դրված, այսինքն ով է ասել, որ նրանք լավագույնս կարող են որոշել, եթե որևէ կերպ չեն կարող ուսումնասիրություն անցնել, եւ մարդը այո, ցանկանում է հողատարածքով գյուղական համայնքում սեփական ինչ որ մի փոքր տարածք եւ դա նույնպես խնդիր է, որը պետք է։ Տեսեք, մարդն ասած, որ բազմաբնակարանային շենքում պարզապես իրեն լավ չի զգում, ինքը գյուղական համայնքում է իրեն։ Ես քշեր օրինակ, բայց տեսեք, այնտեղը լինելու է աշխատանքի բացակայությունը, ինչպես եւ մնացած բոլոր մարզերում Հայաստանի Հանրապետությունում։ Դուք ուզում եմ հասկանալ, առնվազն սոցիալական են վճարումներից, որոնք նախատեսված են, չեք օգտվում։ 10,000-ի շահառու որովհետև ինքը բանալի։ Ինձի որպես այդ ավանարինջատունը, որպես սեփականություն են հաշվարում, ինձի ինդե։ Ասում են, որպես դու սեփականություն ունես, դու այդ 40-ներից չես կարող ստանալ, բայց ո՞ն է այդ տունը իրականում։ Էջ, ո՞ն է այդ տունը։ Իր մամային։ Մամայիս տունն է, էդի։ Էդի։ Դուք ընդեր գրանցված եք։ Այո։ Հա, դա էդ։ Բայց իմ ազնագիրս, ես ոնց ասեմ ձեզ, միջև 44 օրյա պատերազմից հետո, որ ես մտել եմ մեր գյուղ ծառայության, ընդ է առաջարկել են, ով Հայաստանի գրանցում է, ուզում ասեմ շարնակի, բնակվի ծառայի, կարա գնա ազնագիրը փոխի, ես գնացել եմ, փոխել եմ։ Ընդ որում մենք կարող ենք հիմա անվերջ թվարկել բոլոր այն տարբեր խմբերի բնակիչների, ընդունել են ժամանակին Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, բայց վերադարձել են Արցախ բնակության, ունեցել են միայն Արցախի անձնագիր, բայց ժամանակավոր աշխատանք է ունեցել Հայաստանում, ունեն սեփականություն, իրենցը չի, բարեկամներին է գրանցված են եւ նրանց նույնպես չի տրվում որևէ փոխհատուցում, եւ այսօր անգամ, երբ մենք դա ուղղակի բազմաթիվ եղանակներով փորձել ենք բացատրել, դրա համար ուղիղ պատասխանատվություն կրող կառավարական մարմիններին, նրանք որևէ կերպ անհաղորդ են ուղղակի, նրանք չեն արձագանքում, որտեղ չեն հասկանում ինչն է։ Լավ, փորձ արվում է առնվազն այս մարդկանց, երբ որ իրավիճակը այսպես է, առնվազն ամեն հաջորդ, չեմ ուզում ասել, որ երրորդին, բայց մեր այս տաղավարում լսում ենք, որ ունի այդ խնդիրը, ինչ որ մի կերպ այդ խնդիրը օրենք ընդունողների կամ դրանց կարգավորողներին հասնելու հաջողություն կա։ Պատկերացնում եք, չէ՞ որ մեր տաղավարը միակ հարթակն է, որտեղ բոլոր տեսակի խնդիրները բարձրաձայնվել են, ուրիշ որևէ տեղ, եւ ոչ ոք չի պատկերացնում, որ համարի լուծում է պահանջում խնդիրը, մարդիկ միևնույն է ուն է զրկվել են, մարդիկ միևնույն է իրենց վաստակածը թողել են այնտեղ, եւ այսօր այստեղ են, ինչ նշանակություն ունի, որ նրանք ժամանակին ստացել են Հայաստանի Հանրապետության անձնագիր, չէ՞ որ որևէ տրամաբանություն չկա, լավ, ինչ են կանելու այդ քաղաքացի, ովքեր չեն կարող վերադառնալ այնտեղ, որտեղ իրենք ունեն սեփականություն, գույք, անասուն, տնտեսություն, էական չի, ինչ, ամեն ինչ։ Ես բացարձակ չարթարացնելով այնինչ տեղի է ունեցել, որ մեր բոլորի համար է մեծ ողբերգություն, ուզում եմ հասկանալ, դուք այստեղ հնարավորություն ունեցել եք առնվազն քաղաքին մոտ լինելով, աշխատանք գտնելու, ինչ որ մի կերպ ձեր ունակությունները գործի դնելու։ Նայեք, աշխատանքը սենց է, վարորդ եմ հիմա, ահա, 150,000 փող եմ ստանում, միջև կեսօր եմ, էլի առավոտ 6-ին գնում եմ, միջև ժամը 1-2-ը պրծնում եմ, գալիս եմ տուն, փոխվում եմ, հաց ենք ուտում, դուրս եմ գալի երկրորդ գործի բանվորության։ Այսինքն, մեր մոտ Աբովյան քաղաքում կա տատիկի տորթի թխվասկի ցեղ, որը որ մարդիկ 2 ամիս իրանց մոտ ես աշխատել եմ, ինձ հացովել են օքե, տորթովել են օքնե, իրանց այդ փողն է տալիս են, էլի օրինակ մարդիկ գնում եմ 2-3 ժամ աշխատում, ինձ 5,000, 10,000 փող ատալի։ Ես էտի բերում եմ մեր տուն, տալիս եմ իմ կնոջս, ասում եմ երեխեք։ Ես ուրախ եմ, որ դուք առանց իմանալու բարձրաձայնեցիք դա, մեր հավատարիմ գործընկերներից մեկի մասին է խոսքը, եւ ես հպարտ եմ, որ մենք այդ տեսակ ընկերությունների ու մարդկանց հետ ենք համագործակցում։
Ուրանք շատ լավ ինձ կոմեգի նրա։ Լավ մարդիկ են շատ։ Շատ լավ, Արտուր Ձյաձյան, իր երեք տղեն, իրանք շատ հրաշալի ժողովուրդ է։ Այսինքն դուք այսօր ունեք առնվազն երկու աշխատանք, առավոտյան մինչև 10:00։ Հա, հիմա հենց այս երկրորդ աշխատանքը արդեն համարյա պրծելա, ոչ թե պրծելա, այ չկա էլի գործ հլը հիմնական, որ կարամ ես գնամ ընդե, բայց երբ լնում է իրանք ինձ զանգում են, շուրջան պրծելես, կարաս գաս էս ինչ գործ անես գնաս։ Գնում եմ, գործ անում եմ, փողը անում են, միանգամից տալիս են, մի քանի քաղցրը դնում են տար երեխեքին, ամեն ձևի օրինակ։ Շատ շնորհակալ եմ Հայաստանի ժողովրդան, իրոք, մարդ կա բողոք է բան, բայց վեր են դիմում, լի Ղարաբաղ ցուցրազանգում տամ ասմա հրևան չունենք, բան չունենք, բայց ես Աբովյան կենում երիտասարդական 18-ում 45 բնակարանում մի ամս էին լվացու մաշին չլալ, իմ հրևանս տարալա լվացը ռալ, Պիրալ, շատ գոհ շնորհակալ եմ Հայաստանի ժողովրդին։ Մենք հիանալի ազգ ենք, անկախ նրանից որտեղ ենք։ Ուղղակի մեր բախտը երբևէ չի բերում։ Եվ այս տաղավարում ասենք, որ Տիկին Արամյան հակապես հյուրերից մենք քիչ ենք լսում, չէ՞, որ իրենք շնորհակալ են լինում։ Այսօր այն դեպքերից է, որ ձեզ են շնորհակալ, որ դուք էլի տխուր նոտա կա։ Գիտեք, որովհետև պարզապես տպավորությունը, որ ԳԴՄ-ը քեյք ոմանք չեն ուզում, որ մյուսները լսեն, որ Արցախի ժողովուրդը շնորհակալ է։ Այդ տխուր նոտան այդ երեքից վարմունքն իմ ենք տվալ Հայաստան։ Մարդ կա իր այն վերջի կոնֆետն է իր վազից, իր երեխուկ բերանի կտրելով, բերելա տվե իմ երեխուն։ Ես ոնց այդ մարդուն շնորհակալ չլնեմ։ Ես դա գնահատում, որ իմ երեխես չի տեսե այդ 9 ամիս։ Դաժե հարևանը, հարևանը յուրան աղջկանն էլ ասալ, լի 4-րդ միկրոյա յուրան մին աղջիկը կենում, էլա յուրան աղջկեքն էլ են եկալ մեզ կյոմագերալ։ Թեկուզ մի քիչ ուր բան, բայց շատ շնորհակալ ենք Հայաստանի ժողովրդին։ Մեզ փոշտը օգնել է, սոցապի աղջիկերքը օգնել են, քաղաքապետարանը օգնում է, այդ երկրորդ գործից օգնում է, այդ առաջի գործից օգնում են, օրինակ ընդ էլ ստանում եմ 150,000, բերում եմ էտի օրինակ ծերը ծերին հասցնում եմ Վարստան, մնում է լուսի, գազի փող, ջրի փող, էդ էլ ասինքս գազ չունենք, էլի գազը տուն քաշած է, բայց մենք ձմեռը պլիտով ենք տակցրել, մի հատ աղջիկ մեզի պլիտայա տվե մասլենի։ Դեն ցեքսեքով այլ է ինքը, որնակ եղելա 47,000 ենք տվե մի ամսում։ Ու այսպես ծախսերը երևի թե ավելանում են, որովհետև նախ և առաջ հիշենք, որ 4 մանկահասակ երեխայի մասին է խոսքը, ովքեր բնակվում են այս մի քանի քառակուսիների մեջ, դրան և ոչ միայն դրան մենք դեռ կանրադառնանք, բայց դադարից հետո։ Սեղմեք Ջոյինկո Ճակը և օգնեք մեզ շարունակել ներկայացնել նոր թողարկումներ, մենք ունենք ձեր օգնության կարիքը։ Pamper Me Pretty Med Spa. Խնամված լինելու հարցում ժամանակակից միջոցները գալիս են օգնության։ Botox, filler, մազահեռացում, PRP եւ խնամքի այլ ծառայություններ։ Նորագույն բոլոր սարքավորումները ու որակավորում ունեցող մասնագետները կօգնեն հասնելու ցանկալի արդյունքի։ Pamper Me Pretty Med Spa. Մեր գործընկերն է Levon Travel տուրիստական գործակալությունը։ Levon Travel-ի 30 տարվա աշխատանքային փորձն ու լավագույն առաջարկները կօգնեն կազմակերպելու ցանկացած ճանապարհորդություն ձեզ համար ամենահարմար պայմաններով։ Levon Travel-ի գրասենյակները գործում են Երևանում եւ Լոս Անջելեսում։ Levon Travel Հաղորդման գործընկերն է MX Motors-ը։ Նոր մեքենան պիտի հաճույք լինի, բայց հաճույքի հետևից ընկնել պետք չէ։ Պարզապես ցանկացեք եւ ձեր փոխարեն դա MX Motors-ում իրականացնեն։ Զանգահարեք 877 818 8777 եւ վերջ։ MX Motors, good vibes all the way։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեկ հապի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես իհարկե կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Այցելեք ու ինքներդ համոզվեք։ Իդեպ բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմաններ գծողը դու ես։
Շուրան եւ նրա տիկինը Իրինան այսօր մեր տաղավարում են Հաթերքից ընտանիքը ինչպես է հասել Հայաստան ու ինչ է անում այստեղ մենք փորձում ենք միասին հասկանալ Այս ընտանիքին օգնելու համար դուք կարող եք փորձել երկու տարբերակ դա մեր պաշտոնական կայքն է որտեղ առցանց նվիրատվությունները միշտ ողջունվում են իդեպ չկա չափ չկա սահման դուք եք որոշում ինչքան եւ երբ կարողանաք ուղարկել Վստահ լինելով, որ յուրաքանչյուր լուման ծառայելու է նպատակին kisabatslusamutner.com Այլ տարբերակ կարող եք օգտագործել մեր հեռախոսահամարը +374 9349 33 17 Սա այն դեպքում, եթե ցանկություն ունեք այլ տեսակի օգնություններ ուղարկելու։ Նաև հիշեք, որ հեռախոսահամարը հասանելի է Viber, WhatsApp եւ Telegram հավելվածներում։ Եկեք եւս մեկ անգամ լսենք Շուրայի հայրիկին, Կոլյա Հայրապետյանն է եթերում։ Դուրս են եկել ընդդուրից տկլով, դաժե մի կթալ չեն բերել, աբովյանում տուն են վարձել ապրում են, էլի մի քանդված տուն, եկանք ոչ ջուր կար, ոչ շատոր կա, ոչ սեղան կար, տուն տվին անխիղճները, չորս երեխուն դեպ, պտի վերցնենք, որովհետև երեխիքը դրսում էին, տեղ չունեն մնալու։ Ստեղ ինչ տվել են, օգնություն են ստացել, ինչ են անել, դա են գնում։ Ես եմ օգնում, ես իմ օգնություն են ստանում, այդ 50-ներ ստանում են, այդ 10-երը ստանում են, շատ բարդ ես եմ օգնում, երեք չառաջորի ես եմ օգնել, հիմա ձերները փող չկար, եկավ, ես մասնավոր աշխատում եմ, փող տվեցի, որ տանեն գազի լուսի փողոտան, երեք չառաջորի շուրան եկավ, ասեց 56,000 պարս կունեն գազի լուսի, ինքը ես իմ մոտ 40,000 մանեթ փող կար, տվի իրան, որ տանի ինչ որ տոկոսները մուծի, մնացածը ինչ մոս կլնի, ինչ կլնի դե։ Մեկ-մեկ ասենք գինի ժենգյալով հացեր թխում ծախում, բայց դե երեխի քանտեր էին մնում, տենց են երևի չեն մնում, թխում են, չեն թխում էլ, ես մի շապատա ես որ գնացել եմ, ոչ գիտեմ։ Այսինքն շատ արագ է ոնց հասկանում եմ տանը ամեն ինչ փոխվում։ Ինչ որ շրջան պատրաստել եք ջինգյալով։ Հատում այդ Արտուր Ձաձյան լի իրանց։ Խվասկի ցեխի։ Հա, զակազատամ տանը թխումում կյամա տանում։ Տենց։ Այսինքն դուք եւս ինչ որ զբաղմունք ունեք, Արինա ջան։ Կարաչինք է պարապկենանք։ Ես որ տանը օրինակ այսօրին գալիս եմ, չէ՞։ Ճիշտ է, քունը ստանում եմ, բայց ինձ ոչ թե ստիբելով, հաճուկով ասում եմ, չէ՞, դուրս գամ տենամ, որդից եմ գործարում։ Նեղվում եմ պարապկենից։ Սուրա ջան, տեսեք, երկու տեղ աշխատում եք դուք, գումար վաստակում եք եւ ձեր տեսակով բավականին պոզիտիվ, աշխատասեր, ակտիվ, կենսունակ տղամարդ եք եւ նույնը ես տեսնում եմ ձեր կնոջ մեջ, որ իսկապես այն տան կնոջ համու հոտ է, հա, զգացվում։ Ինչ եք ուզում վերջի վերջո, տեսեք, այս կետից, որի մեջ որ դուք հիմա ապրում եք, ինչն եք ուզում հասնել, որ լիարժեք բավարարված լինեք։ Քրտնկենք, ստեղծենք, ապրենք։ Ինչն է, ինչ ուզենք։ Ինչ ստեղծեք, տուն եք ուզում ստեղծել։ Այո, սեփական հողամաս առնեմ, ես իմ ձեռով տուն սարքեմ։ Իսկ պարոն Եգրյան, չգիտեմ ում հարցնեմ, էլի ով գիտի։ Աբշե ընդհանրապես պետությունը պարտավորություն վերցնելու։ Հասնենք, որ հասկանանք վերջապես այդ հարցերը, երբ են գոնե սկսելու լուծվել, ոչ թե լուծվելու։ Չէ, բայց գոնե տեսականորեն։ Բայց գոնե, այո, գոնե ինչ որ մի, ինչ որ այս մարդկանց պետք է առաջարկի, որը վստահություն կներշնչի մարդկանց, որ սա այն տարբերակն է, որը այո ապահովելու է իր Ասեք, հարցը ասեմ Նորդիկին Արամյան։ Կա այդպիսի տեսականորեն դրված հարց։ Կա նման նախագիծ, որ փորձելու են շրջանառության մեջ դնել Արցախցիներին բնակ տարածությամբ ապահովելու։ Սենց մի հատ նախագիծ ծրագիր կա, բայց դեռ ծրագրի մակարդակում է շրջանառություն չի ստացել եւ դեռ չգիտենք նման բան կլինի թե չէ։ Եթե օրինակ իրանցից վերցնենք իրանց տները տանկես մարդկանց, իրանք շատ արագ կմտնեն նախագիծը։ Համար ես հիմա ես մտածում եմ արցախցիներին կոչ անենք, մի հատ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքական ձևավորենք, կարող է մի ավելի լավ բան ստացվի, էլի։ Դե մեր մոտ չի ստացվում։ Հիմա այս մարդը եկել է ամենը օրինակա ծառայեմ, ասում եմ, ոչ հիմա պեչի։ Ինչ հնարավորություն տվեք, ես կստեղծեմ։ Այո։ Հիմա մենք է պետք կոչ անենք, չխանգարեն։ Հողն է, գոնե հողը տվեք մարդկաց, մարդիկ իրենց տունը սարքեն ու շատ իրեղեք, ուղակի սեսմակայունությանը, քաղաքաշինական նորմերի պահպանմանը, բայց այդ հողամասը տրամադրեք քաղաքացիներին, սոցիալական խնդիրը շատ առումներով կլուծվի, եթե պետությունը գոնե այդ հողը հատկացման հարցերը իրավական դաշտում հեշտացնի, պարզացնի, հասկանում եք, ժամանակին Հայաստանի Հանրապետությունում 70-ական թվականին բնականաշինությունը բում ապահովեցին
Ինչի համար, որովհետև հողը անվճար տրամադրում էին քաղաքացուն, ասում էին, սա օրինակելի ձևն է, շինարարությունը այսպես արա, սեյսմակայունությունն ապավի, բայց քո միջոցներով դու ծախսնարա, մտի ապրի։ Մեր պարագայում այսօր քիչ չի, որ այդ հողատարածքները կան, գոյություն ունեն, բայց չգիտես ինչի համար, ինչ նպատակներով չեն տրամադրում։ Պլյուս դրան, մարդիկ տարիներ շարունակ, հա, համայնքային պետական հողերի վրա տուն են սարքել, ապրել, բայց իրան սոցիալական խնդիրն են լուծել, այսօր քանդում են պետության համար սոցիալական խնդիրը։ Պարոն Եգանյան, գուցե նաև հասարակական սեկտորն արդեն միանա, բարերարները գան օգնության, որովհետև ես վստահ եմ, եթե մենք այնքան նարեցինք ինչքանի մասին, որ խոսում ենք անընդհատ ու հասարակությունը ոտքի կանգնեց, հաստատ միասին նաև կկառուցենք այն տները, որի անհրաժեշտությունը կա այսօր, եւ շատ դեպքերում այո, կթեթևացնի նաեւ եւ մայրաքաղաքի եւ մեծ քաղաքների հոսքը, ու բնականաբար դա կստեղծի ավելի մրցունակ շուկա, տան վարձերը չեն լինի կծող, ինչպես ժողովուրդն է ասում, ու ոչ միայն այդ հարցը կլուծվի։ Մեզի կենտրոնում ամենալավ տունը տան, ասեն անեք, չեմ վեկալի։ Ասեն, օրինակ, գնա ես իջ գյուղում, քեզի հողամաս են տալի, կվեկալեմ։ Կվեկալեմ, գիտեք ոնց, կչարչարվեմ, կստեղծեմ։ Առնվազն մեզ հետ համագործակցող, մեզ հետ փորձելով իրավիճակը հասկացող համայնքապետեր կան։ Ես վստահ եմ, որ մեր հիմնադրամի աշխատակիցները կփորձեն կազմակերպել առնվազն այդ հարցը, որ եթե ոչ մշտական, ապա առնվազն ժամանակավորապես մենք ձեր կացարանի հարցը լուծենք տարբեր մարզերում եւ ձեզ ընտրության հնարավորություն այդ առումով տանք։ Եվ ոչ միայն այս հարցում, այլ հարցեր, որոնք միասին մենք կարող ենք լուծել, դա միասին բարի վրա շեշտը դնելու անհրաժեշտությունն է։ Միասին մենք շատ բան կարող ենք անել։ Ձեզ մնում է արձագանքել հնարավորության եւ ցանկության դեպքում։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, դեռ կհանդիպենք, շնորհակալություն։